Մոգների մեջ այսօր մենք ընտրել ենք եւս մեկ մասնակցին։ Ես վստահ եմ ձեզ հետաքրքրում է շարունակությունը, այնպես որ շատ ճիշտ կրահել եք։ 5-րդ ալիքի եթերում իր աշխատանքը սկսում է Reսթայլը։ Ողջույն։ Ինքնատիպ նորավոչ եւ համարձակ արտաքին ունենալու համար շատ բան հարկավոր չէ։ Պարզապես պետք է դիմել մայրաքաղաքի լավագույն ոճաբաներով համալրված, արդիական, հազարավոր դիտումներ ապահովող Reսթայլ նախագծին։ Նախագիծ, որն իրականացնում է այն կանանց եւ աղջիկների երազանքները, ովքեր չեն հապաղում իրենց արտաքինին նոր շունչ հաղորդելու համար։ Տարբեր երկրներից մեծ պահանջարկ ունեցող, շատ ծրագրերի հետ համագործակցող ոճաբանները սիրով կիսվում են նորաձևության տարբեր գաղտնիքներով, փորձելով առավել ճիշտ ուղղորդել մեր մասնակիցներին ոճային փոփոխության հարցում։ Reսթայլ նախագիծը շարունակում է իրականացնել արմատական ոճափոխություններ, եւ ամեն եթերային ցուցադրությունից հետո մեզ մոտ իր կրկնապատկվում են դիմողների քանակը։ Տարբեր մասնակիտությունների կանայք եւ աղջիկներ դիմում են մեծ խնդրանքով, վստահելով մեր նախագծի ոճաբաններին։ Եվ ի վերջո ընտրվեց հերթական մասնակիցը՝ Լուսինե Հարությունյան, 22 տարեկան, մասնակիտությամբ սոցիոլոգ։ Ներկա պահին աշխատում է Bedcontract ընկերությունում որպես օնլայն խաղավար։ Երիտասարդ աղջիկը լինելով համարյա ամեն օր ուշադրության կենտրոնում, այն էլ օնլայն տարբերակով, ուզում է լինել անթերի եւ խնամված մազերով։ Իսկ վարսահարդարի ոչ գրագետ աշխատանքի հետևանքով մեր մասնակիցը ուղղակիորեն կորցրել էր վարսերի որակը, երկարությունը եւ կոմպլեքսավորվել հասարակության շրջանում։ Չափես հաջորդ օրը մենք անցանք գործի եւ առաջին ուղևորվեցինք Տիգրան մեծ հասցեում գտնվող Ձինա գեղեցկության սրա, որտեղ մեզ սպասում էր սրահի տնօրեն Ձինան մասնագետների հետ։ Առաջին իր աշխատանքը սկսեց կոսմետոլոգ Աննան։ Իրականացրեց ուլտրաձայնային մաքրում, որից հետո ծակոտիները նեղացնող դիմակ, հաջորդիվ կոսմետոլոգ Աննան կատարեց դարսանվալային թերապիա։ Եվ արդեն վերջում սունուցող քսուկով մերսում։ Մեր մասնակցին սպասվում էր հանդիպում նաև սրահի մատնահարդար Քրիստինեի հետ։ Քրիստինեն նախապես ծանոթանալով մասնակցի եղունգների ֆորմայի հետ անցնում է գործի՝ մաքրում, հարթացում, գունավորում եւ իհարկե դիզայն։
Արմատական ոճափոխությունը սկսվում է վարսերից։ Իսկ սրահի հմուտ վարսահարդար Անուշիկը նախապես արդեն շփվելով մեր մասնակցի հետ հասկացել էր, թե ինչ բարդ աշխատանք է սպասվում։ 5-րդ արկի եթերում իր աշխատանքը շարունակում է Reսթայլ նախագիծը։ Մենք արդեն ոճաբան վարսահարդար Անուշիկի մոտ ենք եւ Անուշիկը շփվել է մեր մասնակցի հետ։ Վստահ եմ, գիտի ինչ է մեզ սպասվում։ Ինչ է մեզ սպասվում, Անջա։ Դինյա, նախորդ ծանոթ էինք, հա, մեր մոդելի հետ։ Այո։ Անվնասված մազերը հավոր իր մոտ։ Հիմա ուզում ենք փրկել իր մազերը, պետք է այսօր ներկենք, խտացնենք եւ գեղեցիկ կծանրված կանենք։ Այսինքն մենք ունենք ընթացք, որ բավականին երկար է։ Այո։ Շատ լավ։ Ես վստահում եմ մեր ոճաբանին, մենք նրա աշխատանքները արդեն տեսել ենք, այնպես որ միասին հետևում ենք զարգացումներին։ Մնացեք 5-րդ ալիքի եթերում։ Յուրաքանչյուր կին գեղեցիկ է յուրովի։ Ոստի կնոջ արտակինում ամենից շատ աչքի ընկնող բանը թերևս խնամված վարսերն են եւ սանրվածքը։ Վերջինը շատ մեծ նշանակություն ունի նորաձև տեսք ունենալու համար։ Հենց նորաձև սանրվածքն է ամբողջացնում կնոջ տեսքը եւ առանձնացնում նրան շրջապատից։ Կարևոր է նաեւ մազերի երկարությունը եւ որակը։ Իսկ մեր մասնակցին այսօր տանջում էր եւ երկարությունը եւ որակը։ Վարսահարդար Անուշիկը առաջներս սկսեց աշխատանքը մազերի ներկելուց, արմատները մուկ, իսկ մազածայրերը ավելի բաց երանգով։ Եսօրոպյանց լվանելու ընթացքում արդեն երևում էր, որ մազերը երանգավորվել էին։ Քանի որ մեր մասնակիցը չուներ սանրվածք, իսկ այդ դեպքում բարդ կլիներ ստանալ կրեատիվ և մոդայիկ սանրվածք, որոշվեց օգնության հասնեն արհեստական հատիկավոր մազափնջերը, ինչը փարթամություն և երկարություն կապահովեր մազերին։ Այսօր մայրաքաղաքում առաջատար դիրքերում է ոճաբան Դիաննան, քանի որ նա ապահովում է հարյուրավոր գեղեցկության սրահների վարսարդաներին և անհատներին արհեստական մազափնջեր ապահովելով։
տարբեր գույներ, երկարություններ, որակ եւ ի վերջո կմահաճ կանած համար նախընտրելի մազափնջեր, որը կարելի է գտնել միմյան Դինայի մոտ Դինայի սրահից։ Վարսարդան Անուշիկը մազափնջերի ավելացումից հետո կտրեց մազերը եւ տակացուցիչով իրականացրեց վերջին շտրիխները։
կրեատիվ սանրվածքը եւ յուրահատուկ դիմահարդարումը արմատական ոճափոխության ենթարկեցին մեր մասնակից Լուսինեին։ Մեր ճանապարհորդությունը շարունակվեց նախագծի ամենավոճային գործընկեր ռեպլիկա խանութ սրա, որտեղ մեզ սպասում են սրայի ոճաբան Գեղեցկուհիները եւ ոճաբան Սոֆիան։ Այսօրվա մեր Reսթայլ նախագիծը կարելի է ասել ոչ թե ստացված է, այլ ուղղակի հոյակապ է, որովհետև մեր այս անգամվա մասնակիցը ուներ շատ մեծ խնդիրներ, որոնք ստեղծվել էին Բարսավիրի ոչ ճիշտ աշխատանքի պատճառով, և նրա մազերը ուղղակի կարելի է ասել փշրվում էր ձեռքերի մեջ, և ի շնորհիվ Ձինա Գեղեցկության սրահի հմուտ բարսահարդարների աշխատանքի նրա մազերը ստացան շատ սիրուն և ակտուալ այս տարի երանգ, և նրա ուզած և նախընտրած երկարությունը, որը ոչ շատ կարճ է և ոչ էլ շատ երկար, որը հենց նրան բնորոշ է։ Նա մի քիչ տենց սպորտային ոճի աղջիկ է, և մենք որոշեցինք անենք այն, որ ընդգծենք նրա այդ նախասիրությունները, և մենք արեցինք ամեն ինչ։ Բնականաբար մեր սիրելի Ձինա Ակոպովնան օգնեց, պատմեց այդ աղջկա մասին, և ռեպլիկա խանութ սրահի հմուտ աշխատակազմը և շատ գեղեցիկ ընտրանին օգնեց մեզ, որ մենք բոլորովին այդպիսի նորովի և յուրահատուկ հուկ մշակենք մեր նախագծի մասնակցի համար։ Ինձ թվում է այս անգամ մեր նախագիծը մեր մասնակցի շնորհիվ ուղղակի շատ նոր և տենց մոդեռն շունչ ստացավ։ Նորաձևության հետևող յուրաքանչյուր կին անկախ տարիքից այստեղ կգտնի իր ոճին համապատասխան հագուստ։ Ավարտին մեր մասնակցին սպասում էին ընկերուհիները, շատ անհանգիստ էին, անընդմեջ զանգարում էին և Լուսինեից պահանջում էին նկար։ Իսկ երբ նրանք նկատեցին Լուսինեին, զարմանքից մոռացան, թե ինչքան երկար էին սպասել։ Նրանց դեմքի արտահայտությունը փաստեց, որ մեր Reսթայլը կրկին անգամ ստացվեց։ Կրեատիվ սանրվածքը, յուրահատուկ դիմահարդարումը երեկվա հուսահատ մեր աղջկան այսօր դարձրեց ժպտերես և ինքնավստահ կին։ Վստահեմ, դուք հերթականակամ համոզվեցիք, որ մենք գրագետ ոճաբաների օգնությամբ իրականացնում ենք արմատական ոճափոխությունը։ Այնպես որ շտապեք մեզ արձագանքել նշված հասցեով հերթական թողարկման մասնակից դառնալու համար։ 5-րդ տարիքի եթերում Reսթայլ Դինայի հետ, ինձ փնտրեք նաև հաջորդ շաբաթ։